Սուրբ Սարգիս զորավարի տոնը Հայաստանում ընդունված է նշել ոչ միայն եկեղեցական ծեսով, աղոթքով, այլև ժողովրդական սովորույթներով, քանի որ մեր ազգային մտածողության մեջ դրանք խոր արմատներ ունեն։ Երիտասարդները մեծ ոգևորությամբ են սպասում Սուրբ Սարգսի տոնին։ Ասում են, Սարգիս զորավարը երիտասարդների արագահոս բարեխոսն է։ Նրա միջնորդությամբ է, որ երիտասարդների աղոթքները ուղղվում են առաստված և հրաշքներ են տեղի ունենում։ Այդ հրաշքներից մեկն էլ Սուրբ Սարգսի տոնին նախորդող գիշերվա երազն է, որին, ինչպես գիտենք, հատկապես սպասում են ամուսնանալ ցանկացող երիտասարդները։ Նրանք աղի բլիթ են ուտում մեծ ոգևորությամբ և դրա հետ կապում իրենց երազահայտնությունը, ով է արդյոք լինելու հարսնացուն կամ փեսացուն։ Այս տոնի հետ կապված մեկ այլ գեղեցիկ սովորույթ էլ կա. Փոխինձով մատուցարանը դնում են տան տանիքին կամ պատշգամբին և սպասում, որ զորավարի ձիու պայտերը հետ կթողնեն փոխինձի վրա, և ըստ այս ավանդույթի կիրականանա այն երիտասարդի երազանքները, ում դրած ալյուրի կամ փոխինձի մեջ Սուրբ Սարգիսը կթողնի իր սպիտակ ձիու պայտի հետքը։ Պետք է խոստովանել, որ վերջին տարիներին Սուրբ Սարգիս զորավարի տոնը մեր երկրում ավելի մեծ շուքով է տոնվում։ Այս հարցում անշուշտ իրենց մեծ ներդրումն ունեն Բարգավաճ Հայաստան կուսակցության երիտասարդական միությունն ու Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության երիտասարդական միության նախաձեռնությամբ սկսած 2006 թվականից երիտասարդների և Սիրո բարեխոս Սուրբ Սարգիս զորավարի տոնի կապակցությամբ մի շարք միջոցառումներ են իրականացվում։ Դեռ օրեր առաջ երիտասարդ ԲՀԿ-ականները պատրաստվում են այս գեղեցիկ տոնին՝ աղի բլիթներ պատրաստելով ու փաթեթավորելով։ Այդուհետ նրանք ողջ հանրապետության ավելի քան 20,000 երիտասարդների աղաբլիթներ և շնորհավորական բացիկներ են բաժանում։ Այս տարին նույնպես բացառություն չէ, և ԲՀԿ երիտասարդական միությունն այսօր էլ ուրախացնելու է շատերին։